Պարզաշանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Մյունխենում փետրվարի 17-ին հանդիպեցին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Այդ հանդիպումն անցկացվեց երկկողմ ձևաչափով Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի նախաձեռնությամբ ու մասնակցությամբ, որոնք էին հանդիպման արդյունքները։ Ի տարբերություն նախորդ տարվա հանդիպման, Մյունխենում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներն այս անգամ հանդիպեցին Գերմանիայի կանցլերի միջնորդությամբ։ Հիշեցնենք 2023 թվականին նույն Մյունխենում հանդիպումը Միացյալ Նահանգների պետքարտուղարի միջնորդությամբ էր կայացել։ Այս հանդիպման մասին մինչև վերջին պահը կողմերը չէին հայտարարել, բայց քանի որ թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի ղեկավարները Մյունխենում էին, տարբեր շրջանակներում քննարկվում էր հնարավոր հանդիպման հարցը։ Այս հանդիպումը հատկանշական է հատկապես վերջին շրջանում ստեղծված լարվածության ֆոնին, երբ ներքին հանդում ադրբեջանական կրակոցից հայկական կողմն ունեցավ 4 զոհ։ Այսպիսով, երկկողմ հանդիպումից հետո միայն պաշտոնական այսպիսի կարճ հաղորդագրություն տարածվեց։ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երկկողմ հանդիպումը։ Քննարկվել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը եւ տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղված քայլերը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել աշխատանքները խաղաղության պայմանագրի շուրջ։ Գերմանիայի կառավարության մամուլի ծառայության տարածած հաղորդագրության համաձայն այս երկկողմ հանդիպման ժամանակ կանցլերը կոչ արել շուտափույթ ավարտին հասնել երկու երկրների միջև խաղաղության բանակցությունները։ Նա հայտարարել է, որ երկու կողմերն էլ պետք է լուծեն արկատարաձայնությունները եւ չլուծված հարցերը լուծեն միայն խաղաղ ճանապարով եւ առանց ուժի կիրառման։ Իսկ Օլաֆ Շոլցն անձամբ այս հանդիպման մասին ավելի ուշանդրադարձավ X-ի իր միկրոբլոգում։ Գերմանիան եւ Եվրոպան պատրաստ են իրենց հնարավորությունների սահմաններում աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ բանակցություններին։ Ես դա հաստատել եմ երկու երկրների հետ քննարկումներում։ Լավ է, որ երկու կողմերն էլ պայմանավորվել են բաց հարցերը լուծել առանց նորբռնությունների։ Վերջին անգամ Ալիևն ու Փաշինյանը հանդիպել էին 2023 թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի միջնորդությամբ։ Նախատեսվում էր նաև, որ հանդիպում կլինի 2023 թվականի հոկտեմբերին Գրանադայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում Միշելի, Շոլցի եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ։ Սակայն ադրբեջանական կողմը հրաժարվեց այդ հանդիպումից, պատճառաբանելով, թե Փարիզն ու Բեռլինը դեմ էին Բաքվի, Էրդողանին եւս հանդիպմանը հրավիրելու առաջարկին։ Երկկողմ այս հանդիպումից առաջ Գերմանիայի կանցլերը Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հետ նաեւ հարազնազրույցներ է ունեցել։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել կանցլեր Շոլցի ջանքերը երկխոսությանն աջակցելու հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղությամբ։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության հավատարմությունը խաղաղության գործընթացին։ Օլաֆ Շոլցն ընդգծել է պատրաստակամությունը շարունակելու ջանքերն ինպաստ խաղաղության եւ երկխոսության։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին անդրադարձ է կատարվել նաեւ Էնթոնի Բլինքենի հետ հանդիպմանը, ողջույնի խոսքում վարչապետ Փաշինյանը նշել է. Հաճելի է ձեզ տեսնել այսօր։ Մենք գնահատում ենք այն դինամիկան, որ ունենք մեր երկկողմ հարաբերություններում։ Կարծում եմ, մենք հաստատել ենք շատ արդյունավետ գործընկերություն եւ 2019-ին սկսեցինք ռազմավարական երկխոսությունը։ Այս տարին եւս կարեւոր է, մենք սպասում ենք մեր ամերիկյան գործընկերների հետ բավականին ծավալուն օրակարգով նիստին։ Սա շատ լավ հնարավորություն կլինի քննարկելու տարբեր հարցեր մեր երկխոսությունն առավել արդյունավետ դարձնելու համար։ Իհարկե, տարածաշրջանային հարցերը եւս շատ կարեւոր են մեր օրակարգի համար։ Դժբախտաբար այս պահին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա է լարվածության նոր փուլ։ Վերջերս տեղի ունեցավ լարվածության նոր աճ, որը պատճառ դարձավ մեծ կորուստների։ Հայ դիրքապահներ սպանվեցին Ադրբեջանի հետ սահմանին։ Ես կցանկանայի այս իրավիճակը ևս քննարկել ձեզ հետ։ Իր հերթին Միացյալ Նահանգների պետքարտուղարն ընդգծել է, որ Հայաստանը շատ արժեքավոր գործընկեր է Միացյալ Նահանգների համար։ Բլինքենի խոսքով Միացյալ Նահանգները գնահատում է կայուն խաղաղության հանդեպ հանձնառությունը, հայտարարելով, որ կարող են ուժեղացնել երկու երկրների միջև կապերը բոլոր ուղություններով։ Նիկոլ Փաշինյանն էլ բարձր է գնահատել անձամբ Բլինքենի ջանքերը՝ բանակցային գործընթացին ու երկխոսությանն աջակցելու հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղությամբ։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը գնալ կոնկրետ լուծումների մասնակցել, որպես արդեն իսկ միջազգային հարթակներում գրավոր կերպով հրապարակային արձանագրված սկզբունքների հիման վրա։ Էնթոնի Բլինքենն ընդգծել է Միացյալ Նահանգների պատրաստակամությունը շարունակելու ջանքերը բանակցային ու խաղաղ գործընթացին եւ երկխոսությունը շարունակելու հույսը հայտնել։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է օտարերկրյա գործընկերների հետ քննարկել մի շարք հարցեր Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վերջին զարգացումների շուրջ։ Նախարարը նաև ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագիրը։
Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի քաղաքային և նահանգային դիվանագիտության հատուկ ներկայացուցիչ Նինա Հաչիգյանի հետ։ Գործընկերները քննարկել են Հայաստանի Հանրապետության Ամերիկայի Միացյալ Նահանգների երկկողմ գործընկերության օրակարգային հարցեր։ Անդրադարձել են առաջիկա միջոցառումներին, ինչպես նաև քաղաքների համապատասխանաբար մարզերի ու նահանգների միջև համագործակցության հնարավորություններին։ Զրուցակիցները քննարկել են նաև Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը և Հայաստանի Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Արարատ Միրզոյանը հանդիպել է նաև Հորդանանի Հաշիմյան թագավորության փոխվարչապետ, արտաքին գործերի և սփյուռքի նախարար Այման Ալ-Սաֆադիի հետ։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են բարձր մակարդակի քաղաքական երկխոսության ակտիվացումը, փոխայցելությունները երկու երկրների միջև տարբեր ոլորտներում ինտենսիվ համագործակցության հետագա ընդլայնումը։ Կարևորել են մասնավորապես կրթության ոլորտում փոխանակումները և առկա լրացուցիչ հնարավորությունները։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում Հայաստանի Հանրապետության մոտեցումներն առանցքային հարցերի շուրջ։ Հանդիպման ընթացքում քննարկել են նաև Երուսաղեմում հայկական թաղամասի շուրջ ստեղծված իրավիճակը։ Իսկ Լեհաստանի արտաքին գործերի նախարար Ռոդոսլավ Սիկորսկիի հետ արտաքին գործերի նախարար Միրզոյանը քննարկել է տարածաշրջանային անվտանգության հարցերը։ Տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական կապուղենների ապաշրջափակման համատեքստում Արարատ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագիրը, որպես տնտեսական փոխկապակցվածության ապահովման և Հարավային Կովկասում խաղաղության կարևոր հարցերի երաշխիք։ Նախարարները նաև մտքեր են փոխանակել Հայաստանի և Եվրոպական Միության միջև համապարփակ գործընկերության օրակարգի վերջինս ընդլայնման և փոխգործակցության խորացման հեռանկարների շուրջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը նաև հանդիպել է Հնդկաստանի արտաքին գործերի նախարար Սուբրամանյամ Ջայշարկարի հետ։ Արարատ Միրզոյանը և Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը գոհունակությամբ են արձանագրել համատեղ ջանքերով տարբեր ոլորտներում համագործակցությունն ավելի խորացնելու պատրաստակամությունը։ Արարատ Միրզոյանը նաև ներկայացրել է անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։ Արդարադատության նախարարությունում տեղի ունեցել սահմանադրական բարեփոխումների խորհրդի և հանձնաժողովի համատեղ նիստը նիստի օրակարգում ներառված են եղել նոր սահմանադրության կամ սահմանադրության փոփոխությունների առանձնահատկությունների, սահմանադրության ներքին կառուցվածքի և մոդելի վերաբերյալ հարցերը։ Խորհրդի անդամները լսել են հանձնաժողովի զեկույցը սահմանադրական փոփոխությունների և նոր սահմանադրությունների ընդունման միջազգային փորձի վերաբերյալ, որից հետո տեղի ունեցել քննարկում։ Առաջարկվել է վարչապետի մասնակցությամբ կազմակերպել քննարկում սահմանադրական բարեփոխումների գործընթացի հետագա ուղղությունների շուրջ մտքերի փոխանակման համար։ Ամերիկացի սենատորների պատվիրակությունն այցելել է Բուդապեշտ, պարզելու թե ինչու Բուդապեշտը դեռևս չի հաստատել ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցելու դիմումը։ Հիշեցնենք, որ Հունգարիան ՆԱՏՕ-ի միակ երկիրն է, որը չի վավերացրել այդ հայցը։ Սենատորների պատվիրակությունը խնդրել է պաշտոնական հանդիպում կազմակերպել կառավարության և իշխող Ֆիդես կուսակցության անդամների հետ, սակայն ապարդյուն։ Վիկտոր Օրբանի նախարարներից ոչ մեկը չի ընդունել ամերիկյան պատվիրակությունը։ Հոլենսդիրները հայտարարել են, որ Միացյալ Նահանգների կոնգրեսը կներկայացնեն երկուսակցական բանակ ձև, դատապարտելով Հունգարիայի իշխանություններին հարցի լուծումը ձգձգելու և ընդհանրապես այդ երկրի ժողովրդավարությունից հետ կանգնելու համար։ Միջազգային մյուս լուրերը ներկայացնենք տեսաշարով։ Ուկրաինայի մարտադաշտում իրավիճակը կլուծվի առաջիկա մի քանի ամսում։ Մյունխենի անվտանգության համաժողովում ասել է Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Նա ներկաներին հորդորել է գիտակցել, որ այսօր պատերազմական իրավիճակ է և կոչ է արել ավելի մեծ օգնություն ցուցաբերել Կիևին։ Բորելն ընդգծել է, որ Եվրամիությունը չափազանց հաճախ է վարանում Կիևին զենքի նոր տեսակների մատակարարման հարցում, վախենալով հակամարտության սրացումից, և եթե ավելի վճռական գործեր, ապա մարտադաշտում իրավիճակը կարող էր այլ կերպ զարգանալ։ Երեք ամսից ամեն ինչ կորոշվի ռազմաճակատում։ Մենք չենք կարող ասել «Եկեք սպասենք և տեսնենք, թե ինչ կլինի եվրոպական ընտրություններում»,» ասել է Եվրամիության արտաքին գործերի բարձր ներկայացուցիչը։ Ռուսական զորքերի կենտրոն խմբավորման ստորաբաժանումները լիակատար վերահսկողություն են հաստատել Ավդեևկա քաղաքի վրա և առաջնագծի այս հատվածում առաջացել են 8.6 կմ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։
Ռուս զինվորականների կողմից վերահսկողության տակ վերցված տարածքը Ավդեևկայի շրջանում կազմում է 31.75 քառակուսի կիլոմետր։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի հրապարակած զեկույցում նշվում է, որ Ուկրաինային արևմտյան ռազմական օգնության հետաձգումը նպաստում է, որ Ռուսաստանը հարձակողական գործողություններ սկսի առաջնագծի մի քանի հատվածներում։ Արևմտյան վերլուծաբանների պնդմամբ Ուկրաինան կտուժի, եթե նրա զորքերը պարզապես փորձեն պաշտպանվել և մինչև 2024 թվականի ավարտը չձեռնարկեն հարցակողական բնույթի պատասխան գործողություններ։ Իսրայելի կողմից 3 Գազայի հատվածին հասված հարվածների հետևանքով զոհվել է առնվազն 18 մարդ։ Գազայում զոհերի ընդհանուր թիվը հասել է 29,000-ի, հայտնում է Համասի առողջապահության նախարարությունը։ Իր հերթին Իսրայելի նախարարների կաբինետը հայտարարություն է ընդունել, որում ասվում է, որ հրեական պետությունը կտրականապես մերժում է պաղեստինցիների հետ վերջնական կարգավորման վերաբերյալ միջազգային թելադրանքները և դեմ է պաղեստինյան պետության միակողմանի ճանաչմանը։ Միավորված ազգերի կազմակերպության բարձրագույն դատարանում այսօրվանից կմեկնարկեն մեկ շաբաթյա լսումներ Իսրայելի կողմից պաղեստինյան տարածքների օկուպացիայի իրավական հետևանքները թեմայով։ Ռոյթերսը հայտնում է, որ դատարանին պատրաստվում են դիմել ավելի քան 50 երկրների ներկայացուցիչներ։ Հաագայի արտահայտության միջազգային դատարանում առաջին ելույթը կունենա պաղեստինի արտաքին գործերի նախարար Ռիադ ալ-Մալիքին։ Հիշեցնենք, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան դեռ 2022 թվականին էր խնդրել դատարանին խորհրդատվական կամ ոչ պարտադիր կարծիք հայտնել օկուպացիայի վերաբերյալ։ Լսումները կանցկացվեն մինչև փետրվարի 26-ը, որից հետո դատարանը կսկսի խորհրդակցությունների փուլը։ Դատարանի կողմից խորհրդատվական եզրակացության հրապարակումը ըստ կանխատեսումների կտևի մի քանի ամիս։ Բրազիլիայի նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան Իսրայելին մեղադրել է Գազայի հատվածում պաղեստինցիների դեմ ցեղասպանություն իրականացնելու մեջ և Գազայի դեմ Իսրայելի պատերազմը համեմատել է հրեա ժողովրդին բնաջնջելու Ադոլֆ Հիտլերի արշավի հետ։ Այնինչ կատարվում է Գազայի հատվածում պատերազմ չէ, դա ցեղասպանություն է, ասել է Լուլան, հավելելով, որ դա պատերազմ չէ զինվորները զինվորների դեմ, այլ դա պատերազմ է բարձր պատրաստվածության բանակի և կանանց ու երեխաների միջև։ Արձագանքելով Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը հայտարարել է, որ արտաքին գործերի նախարարություն կհրավիրի Բրազիլիայի դեսպանին բացատրություն ստանալու և նկատողություն տալու համար։ Իր հերթին Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Բրազիլիայի նախագահին մեկնաբանությունները որակել է որպես խայտառակ և ծանր։ Եմենի հարավարևմտյան ափերի մոտ կրկին արձանագրվել է հարձակում նավի վրա։ Միացյալ Թագավորության ծովային առևտրի օպերացիաների կենտրոնը հայտնել է, որ փետրվարի 19-ի գիշերը Մոխա նավահանգստային քաղաքից 35 ծովային մղոն հարավընկած հատվածում տեղի ունեցած միջադեպի մասին։ Նավապետը հայտնել է նավի մերձակայքում տեղի ունեցած պայթյունի մասին, որի հետևանքով նավը վնասվել է, սակայն անձնակազմը չի տուժել։ Ավելի ուշ գերատեսչությունը պարզաբանել է, որ անձնակազմը լքել է նավը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյնը այսօր Բեռլինում կայանալիք Քրիստոնեա դեմոկրատական միություն կուսակցության նիստի ժամանակ կհայտարարի, որ մտադիր է երկրորդ ժամկետով իր թեկնածությունը առաջադրել Եվրահանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Փորձագետները թեժ ընտրապայքար են կանխատեսում, քանի որ Ուրսուլա ֆոն դեր Լեյնի թեկնածության առաջադրումը կնշանակի քառամսյա ընտրապայքարի մեկնարկ։ Շատ վերլուծաբաններ Ուրսուլա ֆոն դեր Լեյնի հիմնական մրցակից համարում են Էստոնիայի վարչապետ Կայա Կալասին, ով ըստ ենթադրությունների պատրաստվում է Եվրահանձնաժողովի նախագահի պաշտոնում իր թեկնածությունը առաջադրել Եվրախորհրդանի ընտրությունների ավարտից հետո։ Տեղեկացնենք, որ Եվրահանձնաժողովի նախագահի ընտրությունը կապված է հունիսի 6-ից 9-ը նախատեսված Եվրախորհրդանի ընտրությունների արդյունքներից։ Տեղի ունեցել Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությունը, ի թիվս այլ հարցերի քննարկվել են նաև հանրակրթական ոլորտին վերաբերող ծրագրեր, իսկ քաղաքապետ Տիգրան Ավինյանն անդրադարձել է ոլորտում նախատեսված ֆինանսական վերանայումներին։ Հանրակրթության բնագավառի բարեփոխումները եղել և մնում են մեր հիմնական առաջնահերթությունը, և դուք տեսել եք, որ Երևան քաղաքում տասնյակներով հիմնանորոգվում են մանկապարտեզներ, և մեր երեխաները արդեն իսկ այցելում են մանկապարտեզ ավելի լավ պայմաններում, և այնտեղ ծառայությունը ավելի բարձր որակով է կազմակերպվում, բայց մենք տարբեր ոլորտներում, հանրակրթության տարբեր ոլորտներում իրականացրել ենք նաև որոշ ֆինանսական վերանայումներ, և ունենք կոնկրետ արդյունքներ դպրոցներում, ունենք կոնկրետ արդյունքներ համալսարաններում, գիտության ոլորտում էականորեն ֆինանսավորումը ավելացել է մոտ 4 անգամ, և ամենա, այսպես ասած, դեռևս չլուծված ոլորտներից մեկը նախա
կրթարաններում մեր ֆինանսական փոխհատուցման չափերն են եղել եւ ուզում եմ տեղեկացնել, որ 2024 թվականի ընթացքում Երևանում ենք մոտավորապես 30%-ով իրականացնելու ենք աշխատավարձերի վերանայում դայակների, տնօրենների եւ որոշակիորեն կարելի ասել մի փոքր իհարկե սա այն չափը չի, որը որ մենք կուզենայինք, այն 30% այն չափը չի, որ այն մարդիկ, ովքեր որ այնտեղ աշխատում են, արժանի են աշխատավարձի վերանայման տեսանկյունից, բայց սա դեռ սկիզբն է եւ ես վստահ եմ, որ մեր բարեփոխումների այս ընթացքը շարունակական է լինելու եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ երբ որ մեզ մեղադրում են տարբեր դուրքեր եւ վճարներ ավելացնելու մեջ, ես ուզում եմ նաեւ, որ երևանցիները հասկանան, որ նաեւ այդ դուրքերի եւ վճարների ավելացումները ուղղվում են նմանատիպ ծրագրերի նույնպես եւ ես վստահ եմ, որ հանրակրթության ոլորտում աշխատում են հանձնվել մարդիկ, ովքեր որ սիրում են իրենց գործը եւ նրանք ուղղակի արժանի են մի փոքր ավելի լավ վերաբերմունքի մեր կողմից բոլոր տեսանկյուններից եւ ֆինանսական տեսանկյունը նույնպես կարեւոր է եւ այս տարի մենք առաջին քայլը կիրականացնենք այդ ուղությամբ։ Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում ընթացող ծանրամարտի Եվրոպայի առաջնության 96 կիլոգրամ քաշայինների պայքարում պատվո հարթակի առաջին երկու աստիճանները զբաղեցրել են հայ ծանրորդները Հակոբ Մկրտչյանը երկամարտի 375 կիլոգրամների արդյունքով, կարիերայում երկրորդ անգամ նվաճել է Եվրոպայի չեմպիոնությունից, Դավիթ Հովանեսյանը երկամարտի 374 կիլոգրամ արդյունքով դարձել է արծաթե մեդալակիր։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը ժամը 18:00-ին է առայժմ։